Առավելությունները բոլորը գիտեն, աշխարհին է հայտնի, Հայաստանին է հայտնի, որպես հումորի քաղաք, որպես արվեստի քաղաք, սպորտսմենների առումով ասեմ, աշխատանքի առումով ասեմ, արվեստի առումով ասեմ, բոլոր առումներով շեշտված է Գյումրի քաղաքը, սիրելիս։ Ուրիշ ինչ հարցեր ունեք, խնդրեմ։ Խնդիրներից կարող եք մի քանիսը նշել։ Խնդիրները բոլորը, ինչպես Հայաստանի մյուս քաղաքները, այնպես էլ Գյումրին շատ խնդիրներ ունի։ Ինչի համար, որովհետև երկրաշարժ տեսած քաղաք է, դա միայն հերիք է խնդիրների համար։ Իսկ 3 տասնյակ անցել է։ Ինչքան էլ անցնի, դուք էլ որ շրջեք քաղաքում, կտեսնեք ինչքան քանդված, փլված շենքեր կան դեռ, որը պետք է սարքել, շինել, աշխատանքի տեղեր պետք է բացվեն, որպեսզի ժողովուրդը քաղաքից դուրս չգնա, մնա իրենց քաղաքում, աշխատի, արարի, ստեղծի, ինչպես առաջ է եղել Սովետ Միության օրոնք։ Մենք շատ ուրախ ենք, որ արդեն անկախացել ենք, բայց պետք է որ մենք ունենանք մերը, մեր սեփականը, մենք ինքներս ստեղծենք, մենք արտահանենք դուրս։ Ով առավելություն է, ավել բան չեմ ուզում։ Ամենաառաջի խնդիրը անապահովությունը ժողովրդի, աշխատանք չունեն։ Ամենամեծ խնդիրը, որ երիտասարդները աշխատանք չունեն, մի քիչ տարիքով մարդիկ արդեն ուշ գնում են, 90, 60, 90, նույնիսկ հավաքարարի համար անգլերենի իմացություն արդեն տարիքով մարդկանց համար դա մեծ խնդիր է։ Սաղն է խնդիր է, էլի Գյումրին։ Օրինակ, ինչ խնդիրներ են։ Ամեն ինչի, ամեն բնագավառում, ամեն ոլորտում։ Դուք, օրինակ, աշխատանք ունեք։ Չունեմ ես աշխատանք։ Չունեք, որովհետև չեք ուզում աշխատել, թե աշխատատեղ չկա։ Չէ, ինչի չեմ ուզի աշխատել, առողջ եմ, ինչի չեմ ուզի աշխատեմ։ Աշխատատեղեր չկա աշխատանքի համար։ Որտեղ աշխատենք։ Գյումրին ինձ համար նորմալ է։ Ինչ առումով է նորմալ, օրինակ, առանձնացնեք մի քանի շերտեր, որտեղ խնդիրներ չկան։ Իր մաքրությամբ, ամեն ինչով։ Գյումրին իրանից խնդիր է։ Ու եկավ թալլես տարավ, հիմի նորից թաժա հավաքարի են տալի, թաժա մարդիկ պիտի գան, դոնք ով են, չգիտենք, մենք մեր գիտե ձանձին կդրենք։ Կարող եմ առաջնահերթին թափառող շների վերաբերյալ, թափառող շների վերաբերյալ, որ նոր անցորդին չի թողնում անցնել, ոչ մի կերպ չեն կարող, թե թաղերում, թե աղբերի արկղերի մոտը ոչ մի անգամ չեն կարող նորմալ անցնենք։ Դա է առաջնահերթին, մնացածը բողոք չունեմ։ Գյումրիում սա խնդիր է, չեմ զրուցի։ Դե օրինակ չկան ժամանցի վայրեր, որտեղ որ կկարողանայինք զբաղվել, մեր ժամանակը անցկացնել ու հա, կուզենայինք որ ինչ որ տես տեղեր եղնեին։